Ֆրանսիացի Էնդին Հայաստանի մասին մայրիկ ֆիլմով պատկերացում ուներ։ Մի քիչ էլ ազնավոր ու վերջ։ Սկզբում մտավախություն կար, չգիտեր հայերը սևամորթերին ինչպես են վերաբերվում, բայց որոշեց ու միացավ հայկական բարեգործական ընդհանուր միության Ֆրանսիայի երիտասարդական թիմի նախաձեռնությանը։ Հիմա Մալաթիայի հայորդաց տանը շինարարություն է անում։ Սկզբում վախենում էի, կարծում էի դժվար կլինի, բայց մարդիկ շատ լավ են վերաբերվում ինձ։ Արցախում էլ երրորդի այցի ժամանակ գալիս էին, ուզում էին նկարվել հետս, շատ մարդկային ու ընտանեկան ժողովուրդ եք։ 26 ֆրանսիա հայերն ու ֆրանսիացիները մի նպատակով են այստեղ՝ հայ բարեգործական ընդհանուր միության և Մայրաթորի հովանավորության տակ գտնվող Մալաթիայի հայորդաստան դեսասենյակներն են նորոգում։ Մեկ տարի պատրաստվել են, տարբեր կազմակերպությունների հետ հանդիպել, բարեգործության իրենց գաղափարով վարակել, ճաշկերույթներով դրամը հավաքը կազմակերպել, ստացված մոտ 30,000 դոլարը վերցրել ու եկել են Հայաստան։ Շատ հպարտ եմ, որ այս խումբը 26 հոգի անանգ աշխատին և շատ լավ կորս գնեն։ Մեկ էլ երկու տարի առաջ էր հայ բարեգործական ընդհանուր միության Հայաստան կյանքի երկիր ծրագրի ֆրանսիական թեմը Հայաստանում, իսկ բարեգործական աշխատանքն Արցախում էին իրականացնում, Բերձորում բնակելի տներ են կառուցել։ Մեկ դարվա մեջ ուրեմն աշխատեցանք, որ մեկ դեղ բիծադեինք շինարարություններ անելու, մի քանի դեղ նայեցանք, այս դեղ զադեցինք, որովհետև տեսանք, որ այստեղ շատ հին շենք է, որ իսկապես օգնության պետք ուներ։ Շատ խանդավառ են և պայմանավորվեցինք, որ սա շարունակական է լինելու, կամ այս Մալաթիայի հայորդաստանը, կամ այլ ծրագրեր ևս իրականացնելու։ Մալաթիայի հայորդաստանը 70-ականներին ինչպես կառուցվել էր, այդպես էլ խորհրդային տեսքով 21-րդ դար էր մտել։ Հայկական բարեգործականի ֆրանսահայ երիտասարդների միջոցները երկու դասասենյակի ու մեկ բաղնիքի հերիքեցին։ Նոր պատուհաններն ու սպիտակ պատերը նրանց երկու շաբաթյա աշխատանքի արդյունքն են։ Բարի գործի մասին ամաչելով են խոսում, փոխարենը հայաստանյան տպավորությունների մասին չեն կարողանում լռել։ Ինձ այստեղ հայկական անուն են տվել, Լուսինե են ասում, շատ սիրեցի նոր անունս ու ձեր երկիրը, հաստատ կվերադառնա։ Ֆրանսիայից անձնավորին ներկայացրած Հայաստանին այնքան էլ չէի հետևում, այստեղ եղանք նաև այն վայրերում, որտեղ շանսունի եմ բարեգործություն է արել, մեծ հպարտություն զգացի, ես էլ եմ հիմա բարեգործությամբ զբաղվում։ Ֆրանսահայերի ու ֆրանսիացիների շինարարության ձայնը Ֆրանսիայի դեսպանատունն էլ էր հասել, դեսպանի մշակութային հարցերով հայազգի խորհրդականն էլ էր Հայաստանը առաջին անգամ։ Շատ ուրախ եմ, որ այս ֆրանսական երիտասարդներն նալ ձեռակիր ունեն աշխատելու, վերանորոգվելու շենքը, ժամանակ անցնելու, աշխատելու հայերենի մասին։ Կյանքի երկիր Հայաստանի մասին սիրո երկրից եկած երիտասարդները հայկական ընտանեկան ջերմության եկեղեցիների բնության մասին են պատմելու ֆրանսիացի իրենց ընկերներին։ Համոզված են, պատմություններն այնքան տպավորիչ են, որ երկու տարի անց ավելի մեծ խմբով են գալու, ավելի շատ գործ են անելու ու գուցե շատերը էլ հետ չեն գնալու։ Անի Հակոբյան, Պողոս Միրզոյան, Արնյուզ։